Գառնանային տոների կապակցությամբ Գորիսում գործող Ծիածան խանութ սրահը հայտարարում է մեծ ակցիա։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը գնեք Սառնարան, հեռուստացույց, լվացքի մեքենա եւ այլ ապրանքներ մինչեւ 10% զեղչ գնով եւ ստացեք նվեր։ Գնելով էլեկտրատեխնիկա յուրաքանչյուր ապրանքի հետ միասին կստանաք նվեր քարտ։ Եվ հենց տեղում կբացահայտեք կտրոնում նշված նվերը՝ փոշեկուլ, արթուկ, հարիչ կամ այլ տեխնիկա։ Խանութ սրահում մինչև ապրիլի 7-ը գործելու են ամենօրյա զեղչեր եւ անակնկալներ։ Այցելեք մեզ, հասցեն քաղաք Գորիս Գուսանաշոտի 32, հեռախոսներ 060 777 377, 093 000 577։